Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը մշտապես վերահսկողություն է իրականացնում Հայաստանի Հանրապետության սահմանով ներմուծվող և արտահանվող ապրանքների օրինականության նկատմամբ։ Օրերս պետք մաքսանեգության դեմ պայքարի վարչության Գուգարքի տարածաշրջանային բաժնի և ազգային անվտանգության ծառայության Տավուշի մարզային վարչության Նոյեմբերյանի բաժնի աշխատակիցները համատեղ ձեռնարկած միջոցառման արդյունքում տեղեկություններ էին ստացել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՌՄ-ն պատրաստվում է մաքսային հսկողությունից թաքցնելու կամ ապրանքները ոչ իրենց անվանպ հայտարարելու եղանակով Հայաստանի Հանրապետությունից Ռուսաստանի Դաշնություն արտահանել ծխախոտային մեծ քանակի արտադրանք։ Ստացված օպերատիվ տեղեկությունների իսկությունը ստուգելու նպատակով Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության Գուգարքի տարածաշրջանային բաժնի աշխատակիցները Արևելյան Մաքսատուն վարչությունում մաքսային հսկողության են ենթարկել Հայաստանի Հանրապետությունից Ռուսաստանի Դաշնություն ուղևորվող տվյալ քաղաքացու կողմից շահագործվող Բեռնատար ավտոմեքենան, որի բեռնախցիկում հայտնաբերել են չհայտարարագրված և առանց ակցիզային դրոշման նշերի 199,000 տուփ ծխախոտ։ Իրականացված հսկողության արդյունքում պարզվել է, որ քաղաքացին նախապես հայտարարագրման է ներկայացրել 8 տոննա 240 կիլոգրամ համակաշով քարեր, որից հետո ավարտելով ապրանքների հայտարարագրման գործընթացն ուղևորվել է դեպի սահմանային անցակետ, դրանք Ռուսաստանի Դաշնություն արտահանելու նպատակով։ Սակայն վերջինս միջասահմանային կետ հասնելն առանց մաքսային մարմնի թույլտվության բացել է բեռնատարի դռները և հայտարարագրված քարերի մի մասը բեռնաթափելով դրանց փոխարեն բեռնել է շուրջ 4630 կիլոգրամ քաշով, թվով 199,000 տուփ չհայտարարագրված և առանց ակցիզային դրոշման նշերի ծխախոտ։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության մաքսային օրենսգրքի 196-րդ, 197-րդ, 198-րդ և 203-րդ հոդվածների իրավախախտման հատկանիշներով նախապատրաստվել են նյութեր, որոնք տրամադրվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն, Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։